որոշ չափով մեդիայով զբաղվելու ընթացքում նկատել եմ, որ շատ մարդիկ, չեմ ասում բոլորը, բայց կան մարդկանց տենց զգալի մեծ խումբ, ովքեր երկար ու ինչ-որ բարդ բառերով խոսքը համարում են ավելի խելացի։ Տերմինակոխ անելով եւ դիմացինին ցույց տալով իր խելացիությունը, իսկ դիմացինը եթե թեմայի մեջ մի քիչ չկա, այդքան էլ խորացած չի թեմայի մեջ, սկսում է մտածել, որ տեն ասես ինչ հետաքրքիր եւ խելացի մտքեր ասում, որ ես չեմ հասկանում։ Երևի չարժի հարցեր տալ այդ թեմայի վերաբերյալ։ Անուն չեմ տա, մեր գործիչներից մեկը իմ մեծ ուրեմն միջոցառման ժամանակ հանրային ելույթով հանդես եկավ։ Մեկը ձայնագրում էր, հետո մյուսներս լսում էինք այդ ձայնագրությունը, սկսում էինք արագ-արագ սղագրել։ Խոսքի ընթացքում, երբ որ ինքը խոսում էր շատ շատ ուժեղ, շատ այսպես առոգանությամբ, հա, ռիտորիկան բավական լավն էր, հանրային խոսքը այդ առումով, շեշտադրումները, որ ասես շատ ոգևորված լսում էինք, ասում ենք ինչեր է ասում։ Հենց սկսեցինք լսել, որ դա նյութի վերածենք, այդ երևի 5 րոպեանոց ելույթը 10 տողով չէինք կարողանում նորմալ ձևակերպել, ոչ միայն ես, շատերը լրագրողներից։ Արդեն որ տեքստի ես վերածում, չէ, տեքստում պետք է հստակ միտքը լինի, հստակ ինչ-որ բաներ լինեն։ Դժվարացանք, ճիշտն ասած, ու ես այդ հիշում եմ, նաուշնիկները հանեցի, ասի, ժողովուրդ, կներեք, մենակ իմ մոտ է ստացվում, որ ես չեմ հասկանում ինչ է ասում։ Ասացին, չէ, մենք էլ այդ խնդիրը ունենք։